Արցախի ղեկավարությունը պետք է ազնվորեն պատմի դավադրության մասին։ Լրագիր ԿՏՄ-ը գրում է. Հայ քաղաքական դասը խոսելով Բաքվի սադրանքների սպառնալիքների մասին նշում են, որ դրանք ուղված են Արցախի հայաթափմանը։ Արցախում էլ ասում են, որ Բաքվի սադրիչ գործողություններն ուղված են արցախցիներին ստիպել լքել իրենց տները և վարկաբեկելու ռուս խաղապահներին։ Ալիևը հայտարել է, որ հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում Ղարաբաղի կարգավիճակի քննարկում չկա, այլ միայն բնակչության իրավունքներն ու անվտանգությունը, որը ըստ նրա ապահովելու է Բաքվի։ Այսինքն Ալիևի և Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարի նպատակը, որի հետ Ալիևը քննարկում է բոլոր հարցերը, այս փուլում հայերին ենթարկելն է Բաքվի երաշխիքների ներքո։ Դատելով Հայաստանի ղեկավարության հայտարարություններին, Երևանը համաձայն է այս պահանջի հետ։ Փաշինյանը բազմիցս հայտարել է, որ Ղարաբաղի հարցը տարածքի խնդիր չէ, այլ Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության, և եթե Բաքուն և Մոսկվան երաշխավորում են արցախայության անվտանգությունը, ապա հայկական բանակի մարտական հերթապահության կարիք չի լինի։ Իսկ իշխանական շրջանակներն անկեղծորեն ասում են, որ եթե ընտրություն լինի Հայաստանի և Արցախի միջև, ապա Երևանը պետք է զոհաբերի Արցախը։ Եթե իրենն անվանում են իրենց անուններով, ապա Բաքուն, Մոսկվան և Երևանյան քաղաքական դասը համաձայնության են եկել Արցախը Ադրբեջանի երաշխիքների տակ հանձնելու շուրջ, ինչ որ բուտաֆորիկ հեռանկարներով։ Միևնույն ժամանակ այս տարբերակով Բաքուն կխուսափի միջազգային հնարավոր արձագանքներից։ Այս ֆոնին Արցախի հայաթափման վերաբերյալ աղմուկը փարիսեցիություն է, որով փորձում են կոչել դավաճանությունն Արցախում 30-ամյա պայքարին հազարավոր զոհերին։ Արցախի ղեկավարությունը հորդորում է մարդկանց զինվել ամուր համբերությամբ և չշեղվել Արցախի անկախության ճանապարհից, խոստանալով ամրապնդել կապերը ռուսական կոնտինգենտի հետ։ Թեև փառուխից հետո Արցախում ռուսական կոնտինգենտի ոչ ոք չի հավատում, անընդհատ նոր անակնկալների սպասելով։ Միջազգային ճգնաժամային խումբը նշում է, որ Բաքվի վերջին առաջխաղացումից մի քանի օր առաջ Լաչինի միջանցքի երկայնքով ռուսական զորքի պարեկությունը դադարեցվել է դեռևս անհայտ պատճառներով։ Խաղապահները հաճախ իրենց անզոն են զգում, բոլորն էլ հասկանում են, որ Ռուսաստանն այսօր ավելի թույլ է, քան երբևէ միջազգային ասպարեզում։ Փորձագետներին ասել է Ղարաբաղի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը։ ՄՉԽ-ն նշում է, որ խաղապահները դեռևս չունեն հստակ մանդատ և պարզ չէ, թե նրանք ինչ կարող են անել բացի մոնիտորինգից։ Բայց այսօր էլ տարված լինելով Ուկրաինայի պատերազմով, Մոսկվան ավելի մեծ ուշադրություն է դարձնում Հայաստանին և Ադրբեջանին, քան Եվրամիությունը կամ Վաշինգտոնը, ասում են միջազգային փորձագետները։ Արցախի ղեկավարությունը խաղապահների դարդը քաշելու փոխարեն պետք է սեփական ժողովրդին պատմի Մոսկվա-Բաքու-Երևանյան քաղաքական դասի դավադրության մասին և ինքնիշխան որոշումներ կայացնի Արցախի պաշտպանությունն իրականացնելու համար։